Save the Children կազմակերպություն և արտակարգ իրավիճակների ու տարածքային կառավարման նախարարությունը Երևանի Միքայել Նալբանդյանի անվան թիվ 33 հիմնական դպրոցում աղետների ռիսկերի նվազեցման ներառական ծրագիր են իրականացնում։ Մարտավարական հատուկ վարժանքը կոչվում է հրդեհաշիջման աշխատանքի կազմակերպումը և իրականացումը դպրոցում։ Ըստ սցենարի, դպրոցում աշակերտների հանդեսի փորձի ժամանակ հրդեհ է բռնկվում, որի հետևանքով մեկ վիրավոր տարհանվում է, իսկ երկուսը մնացել են դպրոցում։ Դեպքին արձագանքում է արտակարգ իրավիճակների մարտական մեկ հաշվարկ։ Ըստ կամավոս Կանյանի փրկարարները կատարել են իրենց առջև դրված խնդիրը, իսկ երկիրն այսօրի հարցին, թե ինչու են այդքան ուշացել, փոխգնդապետը պատասխանեց. Ուսումնավարժանքների մեկներից կամ պարապմունքների մեկներից ընդհանրապես խախտումներ երթևեկության կանոններ թույլ չի տրվում, դրա համար ստացվեց այնպես, որ մեքենան մի փոքր ոնց որ ուշացավ։ Պատճառը դա է։ Իրական դեպքերի ժամանակ մեր դեպքերին արձագանքելու տևում է 3-4 րոպե։ Save the Children կազմակերպությունը Հայաստանում հաստատվել է Սպիտակի երկրաշարժից հետո։ Կազմակերպության ծրագրերի իրականացման գծով ղեկավարն ասում է, որ իրենք նախատեսում են ուսուցիչների, երեխաների, նրանց խնամակալների հետ հատուկ ուսուցում անցկացնել, որպեսզի նման իրավիճակներին պատրաստ լինեն։ Վերապատրաստումները սկսվելու են շուտով, մեկ ամսվա ընթացքում պետք է իրականացվեն։ Մենք կարծում ենք, որ հունվարի վերջ արդեն կավարտվեն վերապատրաստումները, և փետրվարի մեջ մենք կարողանանք իրականացնենք նոր վարժանք։ Իրեն Սարգսյանի գնահատմամբ այդ դպրոցի և ուսուցիչները և աշակերտները տեղեկացված չէին նման միջոցառումների ժամանակ տարբերելիք ճիշտ աշխատանքներին։ Նանա Հայրապետյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր։